Օրվա լուրերի ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ, նորությունները նախ հակիրճ։ Արաքելական եկեղեցին նշեց Սուրբ Զատիկը, 5 տաղավարտոնին հաջորդող օրը մերելոց է։ Ամենամյա փառատոն Հարության տոնին, հերարձակումը Շիրակի մարզում ռադիոհայի օգնությամբ։ Ազատագրում տասնամյա պաշարումից հետո անապատի հարսնացուն այլևս իսլամիստների ձեռքում չէ։ Ծխապատ դասարանները բարձր նվաճումների արգելք չեն, մատաղ սերնդի մշակութային ձգտումները։ Պատմական իրադարձություն Աճեմյանական բեմին, թատրոնի միջազգային օրը Լիր արքայի առաջնախաղով։ Հայ առաքելական եկեղեցին մարտի 27-ին նշել է Հիսուս Քրիստոսի հրաշափառ Հարության տոնը։ 5 տաղավարտոնների հաջորդ օրը եկեղեցին նշում է հանգուցյալների հիշատակության օրը։ Գյումրու Սուրբ Աստվածածին եկեղեցում մատուցվել է պատարագ ի նշան հանգուցյալների հոգիների փրկության։ Դրանից հետո հավատացյալ ժողովուրդն այցելել է գերեզմաններ, խունկ ծխեցրել ննջեցյալների շիրիմներին։ Զատիկ նշանակում է զատում, բաժանում, հերացում մեղքերից և իր բուն իմաստով վերադարձ առաստված։ Քրիստոնեական այս տոնը նախապես տարածված է եղել հեթանոսական ժամանակաշրջանում։ Դա հին տոնախմբությունն էր, որը տոնվում էր ամեն տարի, ամփոփող կերպով տոնվում էին հրեաները, որովհետև դա խորհրդանշում էր իրենց Եգիպտոսի գերությունից դուրս գալու պատմություններ, որ ամեն տարի հիշադակում էին։ Հեթանոս հրեաները միայն հասկանում էին իշխանություններից ու գերությունից ազատվելը, իսկ տիրոջ հրաշափառ Հարությունից հետո քրիստոնեական այս տոնը կապվեց Հիսուս Քրիստոսի տարապանքների մահվան ու հարության հետ։ Քրիստոս վեր էր կանգնած այս ամենից, ինքը բերեց մեկ ուրիշ նպատակ, մեկ ուրիշ գաղափար, որ մենք մարմնավորից այնքան չպետք է խուսափենք, որովհետև մարմնավորը դա ժամանակավոր է, այլ մենք պետք է վախենանք մահվան գերությունից, որը մեղքի գերությունից, որը մենք ապրում ենք այս երկրի վրա և մեղանչում ենք, և դրա համար էլ մենք ապրելով այստեղ ապաշխարելու համար մեզ տրված ժամանակահատվածն է, որ կարողանանք ապրելով հանդերձ, մեղանչելով հանդերձ, կարողանանք ապաշխարել և մեղքերի թողություն խնդրել տիրոջից։ Քրիստոնեական սովորույթներից է նաև պատարագից հետո զատկական սեղան պատրաստելը, ավանդական կարմիր ձվով ու չամիչով փլավով։ Հավատացյալ ժողովուրդն այսօր էլ հավատարիմ է այդ ավանդույթին, սակայն տարիներ առաջ և ներկայում նշվող Սուրբ Զատկի արարողակարգերի միջև տարբերություն են նկատում։ Նույնիսկ պատերազմի ժամանակ ծնունդը, հարությունը Քրիստոսի մեծ ուրախությամբ մարդիկ շատ սիրով տոնում էին, գնում էին իրար տուն, նստում ուրախանում էին, հիմա չկա այդ ուրախությունը, չկա ժողովրդի մեջ, ժողովրդը պաղած է իշխուր։ Շատ լավ էր, մարդիկ իրար նկատմամբ ավել լավ էին, քան թե հիմա, դրա համար համախնվում էին մի տեղ, սադիկը անում էին, այսինքն ծու էին ներկում, փլավ էին պատրաստում, չնայած այն ժամանակ մարդիկ ավելի խեղճ էին ապրում, քան թե հիմա, բայց պատրաստությունը կարծես թե ավելի լավ էր, որովհետև պատրաստվում էին, նախորոք պատրաստվում էին այդ օրվան ու բոլորը գիտեին, որ իրանց բարեկամը, հարազատը, հարևանը անպայման իրենց տուն կա։ Զատկական սեղանը պատրաստվում է, սեղանի վրա դրվել մեն ավանդական եկած մեզ այդ սովորությունը, ձուն ներկված միայն կարմիր գույնի, որը խորհրդանշում է Քրիստոսի արյան գույնը, որ կարմիրը թափվեց և մեզ մեղքից ազատագրեց, ծուն աշխարհն է, և տաթևացին իր բացատրությունները տալիս է, կեղև, մազման և այն, որ բոլորը կարողանում են իրենց նշանակություն ունենալ, դրվում է սեղանին կարմիր ներկված ծուն, նրանից հետո դրվում է այդ չամչով փլավը, բրնձով այդ փլավը, որը դրվում է սեղանին, որը խորհրդանշում է այն հեթանոս ամբողջ աշխարհը և որի մեջ այն չամիշները, որ հատուկ ենք լինում են, դա մենք քրիստոնյաներս ենք և որոնք, որ իրապես տիրոջով պետք է հարությամբ կարողանանք փրկվել։ Սուրբ Զատկի տոնին մատուցված պատարագի վերջում քրիստոնյաների համար ընթերցվեց նաև ամենայն հայոց կաթողիկոս Տեր Գարեգին II-ի պատգամը։ Ըստ այդ պատգամի, որքան շատ են տեխնոլոգիական նվաճումներն, այնքան մեծանում է մարդկանց միմյանցից հեռանալու և օտարանալու երևույթը, հետևաբար նաև Աստծո խոսքն է անհասանելի դառնում նրանց։ Տեխնոլոգիայի առաջընթացը կյանքի դրությունները ստեղծելու հետ հանգեցնում է նաև նոր հնարքներով ընթացող պատերազմների և ահաբեկչությունների, որոնք շարունակաբար ցնցում են աշխարհը, դառնալով համընդհանուր սպառնալիք մարդկության համար։
նման իրողությունների առջև և մշտապես հարկ է անդրադառնալ և բարձրաձայնել աստվածային արդարության ու հատուցման մասին այս աշխարհում և անդերձյալում։ Քրիստոս հայրյա մի մերելոց։ Սուրբարության տոնին հաջորդող երկու շաբթին հանգուցյալների հիշատակման կամ ինչպես ժողովուրդն է ասում մերելոցի օրն է։ Եկեղեցիներում մատուցվում է սուրբ պատարակ, որից հետո մարդիկ այցելում են գերեզմաններ, հանգուցյալների շիրիմների վրա խունք ծխեցնում, մոմ վառում և աղոտ քղում առաստված իրենց ննջեցյալների հոգու հանգստության համար։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Կիրակի Սուրբ Հակոբ Մծբնա եկեղեցու բակում Սուրբ Զարտիկ խորագրով մշակութային փառատոն է անցկացվել, որին մասնակցել են տարբեր մշակութային կենտրոնների, դպրոցների, սաներ ու արվեստագետներ։ Նախաձեռնության հեղինակները Armstrong երիտասարդական հասարակական կազմակերպությունն ու Սուրբ Հակոբ եկեղեցասեր երիտասարդաց միությունն են, աջակիցը World Vision միջազգային բարեգործական կազմակերպությունը։ Փառատոնի ինֆորմացիոն հովանավորը Ռադիո Հայ Գյումրի ռադիոկայանն է։ Կազմակերպիչները շեշտել են, որ միջոցառման նպատակը նմանատիպ մշակութային ու ուսուցողական միջոցառումների միջոցով Սուրբ Զատկի տոնի մասին հասարակության լայն շերտերի իրազեկվածության բարձրացումն է։ Զատկի տոնը ամեն տարի առանձնակի ոգևորությամբ է նշվում Գյումրիում։ Օրվա խորհրդին համահունչ Սուրբ Հակոբ Մծբնա եկեղեցու բակում Սուրբ Զատիկ խորագրով միջոցառումը համախմբել էր մեծ թվով երիտասարդների ու մանուկների։ 4000-ից ավելի աշխատանք է ներկայացվել փառատոնին, որոնք ստեղծվում էին հենց տեղում։ Զատիկի սեղանը եմ ուզում եմ, որ Արսենը փառատոնի ամենակրտսեր մասնակիցներից է։ Զատկի մասին յուրովի պատկերացումները հանձնում է թղթին, ակնկալելով, որ իր աշխատանքը մրցանակի կարժանանա։ Գինի, ծրիկներ, հաց և գտնվում է գյուղական վայժում։ Հիմա նկարելու եմ ես մարդիկ, որ այն գալիս են տոնական սեղան նստելու համար։ Մինիք տալիս եմ անանասի տես, իրեր ինչ կանոնգանք ստացվի, վերջում, որ սուզան հետաքում ինչ կանի աշկատան կավարդել են, այնտեղ հված է, դա կամար պայմանավորված է դրամատության փոքրիքների։ Ռադիո Հայ Գյումրի, FM 106.6 Ռադիո Հայ Գյումրին և Style Media online ռադիոկայանը հերթական անգամ նոր նախաձեռնությամբ հանդես եկան։ Մշակութային միջոցառումը լուսաբանվեց online տարբերակով Ռադիո Հայի ուղիղ եթերում։ Եվ այս պահին, սիրելի ընկերներ, ես արդեն կապ եմ հաստատել իմ գործընկերուհի Քնարիկի հետ, կիմանանք թե ինչ է կատարվում այն մշակութային փառատոնի ընթացքում, որն արդեն մեկնարկել է և նվիրված է Սուրբ Զատիկի տոնին։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Ուղիղ հերարձակումը Սուրբ Զատիկ փառատոնը դարձրեց համահայկական։ Շատերը հնարավորություն ունեցան այլ վայրերում գտնվելով հետևել միջոցառման ընթացքին։ Սա մի բացառիկ իրադարձություն է, բացառիկ նախաձեռնություն է, որի միջոցով փաստորեն մարդիկ պարզապես ստավանդույթի չտոնեցին Սուրբ Զատիկը, այլ կարողացան նաև ամբողջացնել իրենց տպավորությունները, գտնվելով Սուրբ Հակոբ Մծբնա եկեղեցու տարածքում, այդ հրաշալի իրադարձություններին մասնակցելով։ Մարդկանց հոսքը Ռադիո Հայի ուղիղ հեռարձակման արդյունքում շատանում է ավելի, և վստահ ենք մինչև ժամը 4-5000 հոգի կառնչվեն այս եկեղեցի գունավոր միջոցառմանը։ Սուրբ Զատիկ փառատոնը արդեն անցկացվում է 4-րդ տարին, այս տարի է նվիրված ծեր երեխաներին, տարեց տարի մեծանում է թե մասնակիցների, թե աջակիցների թիվը։ Մեր առաքելությունը ես մեկ էինա, որ մենք քրիստոնյա ենք, մենք որպես քրիստոնյա ենք մտնում համայն, մշտապես ուշադրություն ենք դարձնում հայ առաքելական եկեղեցու կողմից նշվող եկեղեցական տոներին։ Քվարկության տուպը կբացվի և 50 մրցանակ կհանձնվի փառատոնի լավագույն մասնակիցներին։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։
Հայաստանում մոտ 67 կրոնական կազմակերպություն է գործում։ Ըստ Հայ ազգայնական շարժման ղեկավար Նորայր Բադալյանի, դրանց մեծ մասը գրանցվելով որպես կրոնական կառույց, հետագայում այլ ոլորտներով են զբաղվում։ Կան որոշումներ, որոնք ոչ թե ինչ-որ կրոնական կազմակերպություններ են, ունեն հստակ դավանաբանություն, այլ իրականացնում են քաղաքական պատվերներ։ Մեր եկեղեցին ուժեղացնելու խնդիր ունենք, որպեսզի նման աղանդները չկարողանան ունենալ լայն հնարավորություններ։ Այժմ հետևեք մամուլի հրապարակումներին։ Հայոց աշխարհում կարդում ենք, և այսպես, հայրենի արմատականները սկսում են իշխանափոխության երրորդ փորձը։ Ըստ թերթի ունեցած հավաստի տեղեկությունների, արդեն պատվիրված է Չե Գևարայի դիմանկարների համապատասխան քանակություն, որոնցով նոր Հայաստանի մեջ մտնող կազմակերպությունների առաջնորդները պատրաստվում են զարդարել իրենց կուսակցական գրասենյակները։ Դե ինչ, դա կարելի էր ակնկալել։ Ճիշտ այնպես, ինչպես նոր Հայաստանը, որից այս ընթացքում ոչ ոք այդպես էլ չի լսել իշխանափոխության անհրաժեշտության և ոչ մի տեսական հիմնավորում, միայն կոնկրետ հեղափոխության գործողությունների կոչեր է անում։ Իսկ Ժիրայր Սեֆիլյանի և Ռաֆի Հովանիսյանի ֆանտաստիկ փոխադարձ սերը, նրանց մշտական հայտարարությունները միավորվելու և մեկ ամբողջություն դառնալու մտադրության մասին։ Ֆիդել Կաստրոն ու Չե Գևարան նույնպես, որպես հեղափոխության երկու առաջնորդներ, ըստ էության մեկ ամբողջություն էին, գրում է թերթը։ Ընտրական թեմային անդրադարձել է նաև 4-րդ իշխանությունը։ Խոսքն ընտրական օրենսգրքի շուրջ 4x4x4 ֆորմատով քննարկումներ սկսելու հակ առաջարկի մասին է։ Իշխանությունները ընդունեցին այդ առաջարկը։ Ամենադժվար խնդիրը՝ քաղաքասարակության քարյակ կազմի ձևավորումը, կարծես թե լուծվեց, ու միանգամից, ասես վերին հրանգով, բոլոր կողմերը սկսեցին տեսակետներ հնչեցնել, թե այս ամենը իմիտացիա է։ Կլոր սեղանի մասնակիցները դրանով ընդամենը լեգիտիմացնելու են իշխանությունների գործողությունները։ Միևնույնն է, որևէ զիջում չի լինելու։ Հակը հերթական անգամ փորձում է երկխոսության մեջ մտնել իշխանությունների հետ և այլն։ Հենց այստեղ է, որ պետք են գալիս հաճախորդները։ Զանազան իբր ընդդիմադիր կուսակցությունները, իբր անկախ լրատվամիջոցները, իբր ինքնուրույն աշխատող քաղաքագետներն ու վերլուծաբանները, սոցկայքերի տարիներով ռասկրուտկա արած դեմքերն ու ֆեյքերը և այլն։ Ուշադրություն դարձրեք, իբր ընդդիմադիր կամ անկախ այս հանրույթը ամեն կերպ արժե զրկում է այն գործընթացը, որի ցանկացած ելք վնասելու է գործող իշխանություններին, և բնականաբար թիրախ է դարձնում նրանց, ում նախաձեռնության շնորհիվ իշխանությունները հայտնվել են այդ վիճակում։ Տեսնես ինչու է այդպես անում, գրում է 4-րդ իշխանությունը։ Ընտրական թեմային անդրադարձել է նաև առաջին ԵՄ-ը, որտեղ կարդում ենք. Հայաստանում ընտրական օրենսգրքի շուրջ քննարկումների գործընթացը ոչ այլ ինչ է, քան գործընթաց 2017 թվականի խորհրդարանական տեղերի համար։ Այսինքն, խորհրդարանում տեղ զբաղեցնելու շուրջ իշխանությունների հետ որևէ պայմանավորվածության գալու համար։ Եթե գործընթացի բուն նպատակը չլիներ դա, ապա թե իշխանության, թե ընդդիմադիր խմբերի մեծամասնության գործողությունների վեկտորը ներկայիս փուլում կլիներ բոլորովին այլ։ Այն, որ ընդդիմությունն ու իշխանությունը հայտնում են բանակցելու, քննարկելու պատրաստակամություն, իհարկե միարժեք ողջունելի իրողություն է քաղաքական մշակույթի, քաղաքական տրամաբանության տեսանկյունից։ Պետք է անգամ երանի տալ ժամանակներին, երբ Հայաստանում բոլոր հանրային ու պետական հարցերը կլուծվեն հենց այդ մշակույթի շրջանակներում։ Կարդում ենք առաջին ԵՄ-ում։ Մարտի 28-ը Հայաստանի Հանրապետական Կուսակցության հիմնադիր նախագահ Հայ քաղաքական ու պետական գործիչ Աշոտ Նավասարդյանի ծննդյան օրն է։ Քաղաքական գործիչները, հարազատները, մարտական ընկերները Եռաբլուր զինվորական պանթեոնում հարգանքի տուրք են մատուցել Աշոտ Նավասարդյանի հիշատակին։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Ազատագրում տասնամյա պաշարումից հետո անապատի հարսնացուն այլևս իսլամիստների ձեռքում չէ։ Ծխապատ դասարանները բարձր նվաճումների արգելք չեն, մատաղ սերնդի մշակութային ձգտումները։ Պատմական իրադարձություն Աճեմյանական բեմին, թատրոնի միջազգային օրը լիր արքայի առաջնախաղով։ Սահմանի մասին Ադրբեջանը հայտարարել է իր զինված ուժերում լեյտենանտի և շարքայինի կորստի մասին։ Մարտի 26-ին Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն էր տարածել, որ ադրբեջանական կողմը Հայաստանի և Արցախի պետական սահմանին զատկի տոնի հետ կապված լարվածություն է ստեղծում հայկական զինված ուժերի դեմ կիրառելով ականանետեր ու հրթիռային համակարգեր։ Ըստ պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Արծրուն Հովանեսյանի, հայկական բանակի գործողությունները եղել են համաչափ, պատասխան է տրվել բոլոր թիրախային կրակոցներին։
Միջազգային լրահոսից Պալմիրայում իսլամական պետության նկատմամբ սիրական բանակի հաղթանակը հիմք է դրել ահաբեկիչների ամբողջական ջախջախմանը։ Սիրական բանակի հրամանատարությունը նշել է, որ իրենք դաշնակիցների աջակցությամբ ապացուցել են, որ միակ ուժն են, որ կարող են արդյունավետ պայքարել ահաբեկչության դեմ և ոչնչացնել այն։ Ավելի վաղ հայտնի է դարձել, որ Պալմիրայում մարտերն ավարտվել են, ճնշվել են ահաբեկիչների դիմադրության վերջին օջախները, բանակն ամբողջությամբ վերահսկում է քաղաքը, սակրավորներն ականաձերծում են փողոցները։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության 6 վայրերից մեկը համարվող Պալմիրան իսլամական պետության հսկողության տակ էր գտնվում 2015 թվականի մայիսից։ Քաղաքի ազատագրումը ողջունել է մեր երկրի արտգործնախարարությունը, համաշխարհային մշակութային ժառանգությունը պետք է պահպանվի, նշված է նախարարության Facebook-յան էջում։ Ժնևում կայանալիք Սիրիայից փախստականների աջակցությանը նվիրված բարձր մակարդակի հանդիպմանը մասնակցելու նպատակով արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը մարտի 29-ին կմեկնի Շվեյցարիա։ Այս մասին տեղեկանում ենք արտգործնախարարության լրատվական ծառայությունից։ Մարտի 30-ին Էդվարդ Նալբանդյանը կուղևորվի Վաշինգտոն նախագահի գլխավորած պատվիրակության կազմում միջուկային անվտանգության գագաթաժողովին մասնակցելու նպատակով։ Բրյուսելում նացիստական գաղապարախոսության 200-ից ավելի հետևորդներ փախստականների դեմ բողոքի ակցիա են կազմակերպել։ Դիմակավորված մասնակիցները գտնվելով ահաբեկչությունների զոհերի հիշատակի վայրում բացականչել են ազգայնական կարգախոսներ, հանդես են եկել նացիստական ողջույններով։ Նրանց ցրելու համար իրավապահները կիրառել են ջրցան մեքենաներ, ձերբակալվել է 10 մարդ։ Պակիստանի Լահոր քաղաքում մանկական խաղահրապարակի մոտ գրանցված պայթյունի հետևանքով զոհվել է 72, վիրավորվել 300-ից ավելի մարդ։ Պայթյունն իրագործել է մահապարտ ահաբեկիչը, ականատեսները պատմել են, որ պայթյունի վայրում խուճապ է եղել։ Պակիստանի քրիստոնյաները հավաքվել էին նշելու զատկի տոնը։ Գործողությունն իրականացրած Թալիբանի կազմակերպություններից մեկի ներկայացուցիչները հայտարարել են, որ իրենց թիրախը հենց քրիստոնյաներն են և սպառնացել նոր հարձակումներով։ Պակիստանի Լահոր քաղաքում մարտի 27-ին տեղի ունեցած ահաբեկչությունը առաջինը չէր այս երկրում։ Իսկ Աստանայում երեք ուղևորատար ինքնաթիռի հետ տեղի ունեցածի պատճառը առջևի շասին էր։ Ինքնաթիռում 121 մարդ է եղել, 116 ուղևոր և անձնակազմի 5 անդամ։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է օդանավը վայրեջ կատարում թռիչքուղու վրա, այնուհետ առաջնամասով բախվում գետնին ու մի քանի 100 մետր առաջ ընթանում։ Բարեբախտաբար ոչ ոք չի տուժել, ինքնաթիռը պատկանում է ղազախական ավիաընկերությանը։ Շարունակում ենք թողարկումը։ Հանցագործ աշխարհում հայտնի ճվճվ Արոյի որդին 2 ամսով կալանավորվել է և տարվել Նուբարաշենք հրեակատարողական հիմնարկ։ Մի քանի օր առաջ Սերժ Վարդանյանը ընկերների հետ չենթարկվելով ոստիկանների կանգարհրամանին դիմել էր փախուստի և հարվածել մի քանի մեքենայի։ Նա, եղբայրը և հայրը զրկված են ավտոմեքենա վարելու իրավունքից։ Հայտնաբերվել է նաև 2013 թվականից հետախուզման մեջ գտնվող 42-ամյա Էդուարդ Թորոսյանը նածեցել է հարկային ծառայության օպերլի ազորին և դիմել փախուստի։ Հոլանդայի Էդոն Բերմանը ենթարկվել, ոստիկանությունը հայտնաբերել ու վնասազերծել է առանձնապես ծանր հանցագործության մեջ մեղադրվող կասկածյալին։ Հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցները ստացված օպերատիվ տվյալներով 42-ամյա Հոլանդայի Էդո մականվամբ Էդուարդ Թորոսյանին հայտնաբերել են Աբովյան փողոցում, նրան տեղափոխել են ոստիկանության Արաբկիրի բաժին։ Հոլանդայի Էդոն հետախուզման մեջ էր 2013-ի նոյեմբերից։ Սպանության փորձի կասկածյալը Վաղարշյան փողոցի վրա գործող Պարմ առևտրի կենտրոնի խանութում դաժանցեց իր ենթարկել հարկային ծառայության օպերլի ազորին ու դիմել փախուստի։ Ամեն ինչ տեսաձայնագրել էին խանութում տեղադրված տեսախցիկները։ Նուբարաշենի բանտը տեղափոխվել նաև ճվճվ Արոյի որդին՝ Սերժ Վարդանյանը։ Քանաքեռ Զեյթուն քնչական բաժնի ավակ քննիչը միջնորդություն էր ներկայացրել 23-ամյա երիտասարդին երկամսյա կալանքի տակ վերցնելու համար։ Սերժ Վարդանյանը հանցագործ աշխարհում հայտնի ճվճվ Արո մականվամբ Երևանի նախկին ավականու անդամ Արա Վարդանյանի որդին է։ Նրա մասնակցությամբ տեղի են ունեցել ճանապարհատրանսպորտային պատահարներ և 27-ից ավելի քաղաքացիներ հայտնվել են հիվանդանոցներում։ 2 մեքենա ճանապարհային ոստիկանության աշխատակիցները երթևեկության կանոնների խախտման համար կանգնեցրել էին մարտի 23-ին։ Խեգին նաև Վարդանյանն է եղել։ Վարորդները չեն ենթարկվել կանգար հրահանգին ու դիմել էին փախուստի։ Ճանապարհին հարվածել ու վնասել էին մի քանի ավտոմեքենաներ։ Մեքենան կայ
Ոստիկաններին հաջողվել է վնասազերծել եւ ոստիկանություն տեղափոխել երիտասարդներին։ Սերժ Վարդանյանն ու նրա եղբայրը, նաեւ հայրը, ծրկված են ավտոմեքենա վարելու իրավունքից։ Քնչական կոմիտեի Արաբ Գիրի քնչական բաժինը մի քանի օրեր հետախուզում էր Սերժին։ Ավելի ուշ դատարանում դատական կարգադրիչները թույլ են տվել աշխատանքային կանոնների կոպիտ խախտումներ։ Ճճվարոյի որդու ընկերները կես գիշերին ազատ ելումուտ են արել դատարան։ Օրենքով սահմանված է 17:00-ից հետո քաղաքացիների մուտքը դատարան խստի վարկելվում է, իսկ Սերժ Վարդանյանի գործը քննվում էր դրմփակ։ Գրիգոր Հարությունյան, Գագիկ Շամշան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Տեղի խնդիրներից մեկը ցրտից սառած մատներ, ծխապատ դասասենյակներ ու պատուհաններից փչող քամի։ Նկարագիրը Արթիկի գեղարվեստի դպրոցինն է։ Տնօրենի խոսքով իրենք ամեն ինչ անում են աշակերտների համար նպաստավոր պայմաններ ստեղծելու նպատակով, սակայն եղածը միևնույն է չի բավարարում ժամանակակից չափորոշիչներին։ Դպրոցը թեև գտնվում է Արթիկի քաղաքապետարանի ենթակայության ներքո, սակայն խնդիրն ըստ դպրոցի տնօրենի գերատեսչական մարմինների ուշադրության կարիքն ունի։ Քամի որ լինում է, տեսնում եք, ծուխը լցվում է ամբողջ դասարանը։ Քամոտ օրերին ծխապատ դասարաններում աշխատելը դժվարացնում է ինչպես ուսուցիչների, այնպես էլ աշակերտների պարապմունքը։ Արթիկի գեղարվեստի դպրոցում ջեռուցումը կազմակերպվում է վառելափայտի միջոցով։ Ձմռանը շատ դժվար է, այդ ցրդերի, երբ որ ուժեղ ցրդեր են լինում, դասարանների տակասման հարցը դժվար է։ Լուսամուտներից քամին փչում է։ Հայդեք վարում, ինչպես տեսնում եք, ինչքան հնարավոր է, ասենք այս պայմաններին տակասնում ենք, որ երեխաները ձեռքերը չմերսի աշխարհին։ Դպրոցում դասավանդվում են մի շարք առարկաներ, քանդակագործություն, գծանկար, գունանկար, կոմպոզիցիա, խեցեգործություն, գորգագործություն, արվեստի պատմություն եւ այլն։ Դպրոցի տնօրեն Արամ Մերգելյանի խոսքով դասարաններում ջեռուցման խնդրով պայմանավորված վիճակը հատկապես ձմռան ամիսներին խանգարում է երեխաների լիարժեք պարապմունքներին։ Իհարկե դպրոցը ջեռուցվում է փայտով, բայց փայտով ջեռուցումն էլ իհարկե իր անհարմարություններն ունի, բայց մենք ամեն ինչ անում ենք, որ դասարանները լինեն տաք, այլապես չենք կարողանա դասարանները երեխաներով ապահովել։ Եթե կա վտանգ, սորքը դժվար։ Փոքրիկ Գագիկը փորձում էր ասել, որ սարած ձեռքերով դժվար է փապկեցնել կավը։ Փոխարենը կավագործության ուսուցիչն էլ անիմաստ էր գտնում խնդիրների մասին բարձրաձայնելը։ Դպրոցի մասնաշենքը լինելով երեսնականների կառույց, այսօր արդեն վերանորոգման կարիք ունի։ Դպրոցի տնօրենը չի ցանկանում խնդիրները զատել միմյանցից, տալով դրանցից մեկին առաջնահերթություն։ Առանց հին պատուհանները նորերով փոխարինելու ջեռուցման խնդիրը չի կարգավորվի, ասում է տնօրենն ու ավելացնում, որ խնդրի լուծման համար ֆինանսական լուրջ ներդրումներ են հարկավոր։ Ամբողջ շենքի վերանորոգումը, դե պատկերացնում եք, հիմա միայն ջեռուցում չեն կարող քաշեն, թողեն հին պատուհանները կամ ինչ որ ուրիշ բան, դա մի քիչ ճիշտ չի լինի։ Դե բնականաբար շենքի վերանորոգումը արդեն ամբողջ կապիտալ շենքի վերանորոգումն է եւ դա կախված է, ինձ թվում է, մեծ գումարների հետ։ Մոտ էլի մի քիչ ոնց որ մեռալ։ Հաջելի կլիներ, եթե վերանորոգեին մեր երեխաների համար լավ կերներ։ Մոտ 2 տարի առաջ Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանն այցելել է Արթիկի գեղարվեստի դպրոց, ծանոթացել ինչպես աշակերտների ձեռքբերումներին, այնպես էլ շենքային պայմաններին։ Խոսացել է նախարարության մակարդակով խնդրին տալ լուծում, սակայն մինչ օրս սայլը տեղի չի շարժվել։ Մշակույթի նախարարության կողմից Արթիկի գեղարվեստի դպրոցը ճանաչվել է հենակետային դպրոց Շիրակի մարզում, իհարկե միակ գեղարվեստի դպրոցն է, որը հենակետային է Շիրակի մարզում։ Իհարկե եւ մենք էլ մեր գործունեությամբ փորձում ենք պահպանել եւ արժանանալ այդ կոչմանը։ 104 աշակերտ ունեցող եւ միջազգային մրցասպարեզներում տարբեր հաղթանակներ նվաճած ու մարզում միակ հենակետային համարվող Արթիկի գեղարվեստի դպրոցն այսօր էլ շարունակում է աշխատել միևնույն անմխիթար պայմաններում։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։
Գյումրու դրամատիկականը մասնագիտական տոնն առանձնահատուկ է նշել։ Մարտի 27-ին թատրոնի միջազգային օրը կայացել է Լիր արքա ներկայացման առաջնախաղը։ Բեմադրության հեղինակն Արթուր Սահակյանն է, Լիրի դերակատարը արվեստի վաստակավոր գործիչ Ռաֆայել Գրիգորյանը։ Շեքսպիրյան այս գործը հնարավորություն է տվել նրան ռեժիսորական աթոռից բեմ բարձրանալ։ Երկար տարիների բացակայությունից հետո այս ներկայացմամբ թատրոն է վերադարձել արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Սամվել Գրիգորյանը։ Նա հանդես է եկել Գլոստերի դերում։ Աճեմյանցիները տոնելու ևս մեկ առիթ են ունեցել։ Տարվա դեբյուտ անվանակարգում արտավազդ մրցանակի է արժանացել Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասան Արսեն Միքայելյանը Ֆերնանդո Արաբալի «Ֆանդո և Լիս» ներկայացումում Ֆանդոյի դերի մարմնավորման համար։ Երիտասարդ դերասանն աճեմյանցիների հետ նույն բեմում է դեռ ուսանողական տարիներից։ Նշենք, որ արտավազդ ամենամյա թատերական մրցանակաբաշխությունն այս տարի նվիրված էր թատերական գործիչների միության 75-ամյակին։ Պատասխանատվություն են կրում, որովհետև երկար տարիներ Աճեմյանի բեմում Շեքսպիր չի եղել։ Խնդիրը նրանում չէ, որ Շեքսպիր խաղալ հնարավոր չէ, այդպիսի տպավորություն չեմ ուզում, որ ստեղծվի։ Շատ դերասաններ շատ հեշտ են մոտենում կերպարին, այսինքն ճանապարհը շատ կարճ է լինում կերպարը գտնելու, ի տարբերություն մնացած գործերի։ Ինքը ուղղակի շատ հարուստ է, ունի մթնոլորտ, պատասխանատու է, որովհետև սա պատմական իրադարձություն է մեր թատրոնում։ Հուզմունքը շատ է, չգիտեմ, գիտակցությունը այդքան չի աշխատում, որ բացատրեմ, թե ինչ է ապրումներ ունեմ հիմա։ Ավելի լավ կլինի վերջում խոսենք, մի շատ վտանգավոր պահ է, միստում է բոլոր արտիստների համար։ Հավաքում ենք էներգետիկ դաշտը, որ հաղորդենք հանդիսատեսին մեր մի տարվա աշխատանքը, հավուր պատշաճի ներկայացնենք։ Լավականը կեն Տիգրանշակի ծերուկ, կյանքս պահել են ներսի դրել գրավական մոսողների դեմ և չեմ սարսափում նրանից ծրվել հրկության համար։ Հերո իմ աչքից, հերո։ Աչքերը լայն բաց, ուշադիր նայիր քո բարեկամին։ Երկին կվկա։ Երկին կվկա, իսուր ես եմ։ Եվ գործավիչ խարնակություններ ծերուկ, ծերուկ ուղեկցում են մեզ մինչև մագերեզման։ Եվս մեկ տեսանյութ բադերի մասին, Պեկինյան բադերը Դարթնի գյուղի բարենպաստ պայմաններում են։ Նրանց ֆերմայի պատմությունը սկսվել է աղմկոտ ու մաքրասեր թռչնազգիների նկատմամբ մարդասիրությունից։ Բադերն աղմկոտ են, բայց ուրախացնում են բնակիչներին, պատմում է Կարինե Վարդանյանը։ Դարթնի գյուղ դեռ չհասած լսվում է բադերի խմբակային աղմուկը։ Ֆերմայի պայմանների բարելավումից հետո ավելի են աշխուժացել։ Բադուհունդ կահավ պահելու Սարդարյանների ընտանիքի նախասիրությունը վերածվեց լուրջ գործի, երբ գյուղատնտեսության նախարարության աջակցությամբ հնարավորություն ստեղծվեց ինկուբատորներով և նոր սարքավորումներով համալրել ֆերման և ընդլայնել տարածքը։
Ունեինք տարբեր թռչուններ, եւ բադեր, հնդու հավեր, հավեր։ Երբ որ հերոստատեսությամբ լսեցինք, որ ծրագիր կա բադերի ֆերման ավելի զարգացնելու, մեզ դա հետաքրքրեց։ Որոշեցինք, որ ավելի ճիշտ կլինի բադերով զբաղվել եւ ավելի բազմացնել։ Զվարճալի Պեկինյան բադերը նաև շատ մաքրասեր են։ Ֆերմայի հիմնադիրները վաղուց են նկատել թռչնազգի իրենց ամենասիրած ներկայացուցիչների այդ հատկանիշը։ Իրանք սանիտար են, մաքրում են ամեն ինչ, եւ տարածքն են մաքրում, եւ ջուրն են մաքրում։ Ամենահետաքրքիրը ճուտիկների աճին հետևելն է։ Բրուդերներ կոչվող այս վանդակներում կամ ինչպես ֆերմայի տերերն են ասում, լուսավոր ու հարմարավետ մսուրային սենյակներում մեկորական ճտերի բնականոն եւ առանց կորուստների աճն ապահովված է։ Ջերմակարգավորիչը տեղադրված է, ըստի առանձին վերահսկող ջերմաչափ ենք տեղադրել, որ համապատենք ջերմությունը։ Ներսը դերվում է կերամաններ, ջերամաններ, սովորական։ Սա մոտավորապես 500 տերի համար մենք ունենք բրուդերներ։ Ֆերման զարգացնելու հետ մեկտեղ հիմնադիրները լուծել են նաև առողջ կերի խնդիրը։ Հատուկ բադերի համար յուրահատուկ եգիպտացորեն են աճեցնում։ Կարծես ուլունգներով վզնոցին նման հատիկ-հատիկ տարբեր գույներով շարած մեքսիկական ցեղերից մեկի սիրած մշակաբույսը Պեկինյան բադերին անչափ գրավել է։ Տեղացիներն ուրախ են, որ գյուղում նման ֆերմա կա։ Չի բացառվում, որ Երևանաբնակ ֆերմայի հիմնադիրների օրինակով բադ պահողները կշատանան դարբնիում։ Ահագին փոփոխություն կա, ահագին առաջընթաց կա։ Այս տնտեսությունը շատ լավ է աշխատատեղեր ստեղծելու համար առաջի հերթին, արդեն եգիպտացորենի ցանկատարածներ պետք է ավելանա։ Բադերի շնորհիվ գյուղի 2 հեկտարում նոր տեսակի եգիպտացորեն են աճեցնելու։ Էկոլոգիապես մաքուր, սննդարար եւ բուժիչ է նաեւ բադի միսը։ Ռուզաննան գիտի բադի մսից ամենահամեղ ուտեստների պատրաստման գաղտնիքները։ Բադը պետք է լինի ոչ պակաս 2 կիլոգրամից, բավականին ժամանակ մնա սպիտակ գինու մեջ, հետո մեղրի մեջ 12-12 ժամ, հետո արդեն իրան ջեռոցում պատրաստում են։ Կարինե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։ Եվ վերջում եղանակային կանխատեսումներ։ Առաջիկա 3 օրերին հանրապետության տարածքը գտնվելու է միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում։ Ցիկլոնը հատկապես ակտիվություն կցուցաբերի կեսօրից հետո եւ երեկոյան ժամերին, որի արդյունքում նշված ժամանակահատվածում շրջանների մեծ մասում կլինեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Ցիկլոնի ուժը պիկին կհասնի մարտի 29-ին, վաղը նույնպես բոլոր մարզերում ժամանակաժամանակ սպասվում են տեղումներ, լեռնային առանձին մարզերում ձյանտեսքով։ Մարտի 30-ից տեղումներն աստիճանաբար կդադարեն եւ կպահպանվեն միայն Սյունիքում ու Արցախում։ Շիրակում, Լոռիում, սակայն մարտի 29-ին նույնպես օդի ջերմաստիճանը կսկսի աստիճանաբար նվազել, ընդհանուր առմամբ մոտ 8-ից 10 աստիճանով։ Մարտի 30-ից սկսած եղանակը կսկսի կրկին տաքանալ։ Այսպիսին էր մեր լրահոսը, շարունակեք հետևել շաբաթվա լրատվական ընթացքին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տեսություն։